Այսօրը մեր պատմության, մեր հիշողության օրն է եւ մենք մեր հարգանքի տուրքն ենք մատուցել այդ նպատակի համար, վեհ նպատակի համար, իրենց կյանքը զոհաբերած մեր բոլոր հերոսների համար։ Ցավոք մենք այսօր նշում ենք այս տոնը Հայաստանի Հանրապետության տարածքում, սակայն տեղյակ եք, որ սա մշտապես եղել է եռատոն, մեծ հայրենական պատերազմում տարած հաղթանակի հետ կապված, Շուշի ազատագրման հետ կապված եւ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի ստեղծման հետ կապված։ Մենք ստիպված ենք նաեւ այս օրակարգով առաջնորդվել եւ մեր պարտքն է մեր հարգանքի տուրքը մատուցել մեր հերոսներին։ Պարոն Շահրամանյան, ես ուզեի անդրադառնալ ձեր արձագանքը լսեի Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությունների հետ կապված, մասնավորապես երեկ ասել է Ղարաբաղը մերը չի էլ եղել, մինչդեռ մենք հիշում ենք, որ նա եկել էր Ստեփանակերտ եւ հայտարարում էր Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Այս երկու տարիների տարբերությամբ հայտարարությունների ձեր դիտարկումները ինչպիսին են։ Եթե մարդիկ համարում են, որ Արցախը իրենց չէր, երևի ինչ-որ ճշմարտություն դրա մեջ կա, որտեվ մենք էլ ենք համարում, որ այս պահվածքով, որ ցուցաբերում է գործող իշխանությունը, իհարկե Արցախը իրենցը չէր։ Եվ ես միայն այդպիսի հայտարարություններ չեմ լսում, տարբեր հայտարարություններ կան, որոնք շատ մեծ ցավով են ընդունվում մեր կողմից, մեր ժողովրդի կողմից։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ իրենք շատ արդյունավետ իշխանություն են եւ դուրս են բերել Հայաստանը այն ճիրաններից, որում հայտնվել է Արցախի շարժման արդյունքները։ Ես ուզում եմ հասկանալ, թե ինչ է նշանակում արդյունավետ իշխանություն։ Արդյունավետ լինելու համար իշխանությունը պետք է ունենա ծրագիր, պետք է ունենա այդ ծրագիրը իրագործողներ եւ երևի հենց դա ի նկատի ունի Նիկոլ Փաշինյանը եւ հայտարարում է, որ իրենք արդյունավետ իշխանություն են, որովհետեւ իրականացնում են այդպիսի ծրագիր առանց շեղվելու։ Պարոն Շահրամանյան, Փաշինյանը հաճախ ասում է փախածներով չփորձեք ինձ մեղադրել վերջին դեպքն էլ մետրոյում արցախցի կնոջ, հետո երբ որ լրագրողները նրան հարցնում են, ասում է ես ղեկավարությանը նկատի ունեմ։ Այդ մեղադրանքներին ինչպես կպատասխանեք։ Ես առիթ եմ ունեցել հենց այդտեղ լրագրողների հետ հանդիպման անդրադառնալ դրանից ավելացնելու բան չունեմ։ Ես անվանել եմ դրանք զառանցանքներ։ Պարոն Շահրամանյան, Փաշինյանը քարոզարշավ իրականացում Տեր-Կանուր խաղաղությանը լոզունգով, հայց մայկաների վրա խաղաղություն բառն է, իրենց ավտոբուսների վրա խաղաղությունը օրակարգը այդպիսին է, եւ այսօր էլ մայիսին անդրադառնալով նշել է, որ մայիսինը չի շնորհավորել, նշել է, որ մայիսինը նշում են Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղության պայմաններում, նախ նրա մասին, որ Ադրբեջանի հետ հնարավոր է խաղաղություն պահպանել, այդ երաշխավորությունը, այդ չգիտեմ զսպումը Ադրբեջանի կողմից կարելի է սպասել, ակնկալել, եւ երկրորդ ասում է, եթե ես չլինեմ, սեպտեմբերին աղետալի պատերազմ է լինելու, եթե հաստատված է խաղաղությունը, պարոն Շահրամանյան, ինչու պետք է լինի պատերազմ, եթե Ինձ թվում է ձեր հարցերը դուք պետք է ուղղեք այդ խաղաղությունը բերողներին, մենք բազմաթիվ անգամ հայտարարել ենք, որ մենք դեմ չենք խաղաղությանը։ Ցանկացած գործողություն, որը տարածաշրջանում մեր հարևան երկրների հետ խաղաղություն կբերի, մենք կողմ ենք եւ նաեւ աջակցում ենք։ Բայց այլ հարցա թե ինչպիսի որակի խաղաղություն ենք ունենալու եւ ինչ գնով, ինչի հաշվին եւ եթե մենք լինելու ենք նվաստացած վիճակում այդ խաղաղության ընթացքում, սա եւս ընտրության հարց է, որը առաջիկա ինձ թվում է ընտրություններում այդ ընտրողները, ովքեր իրավունք ունեն ընտրել, պետք է իրենց կարծիքը արտահայտեն։ Այս պայդրությամբ այդ խաղաղությունը ձեզ նվաստացած է։ Իսկ դուք ո՞նց եք զգում, նվաստացած է։ Ես դες չեմ հարցնում։ Իհարկե նվաստացած է։ Եթե մենք չունենք մեր հայրենիքի մի մասը, եթե զավթված է, օկուպացված է Հայաստանի տարածքի մի մասը, ոնց կարելի է ասել, որ դա արժանապատիվ խաղաղություն է, երբ որ Ադրբեջանի բանտերում ունենք գերիներ, ունենք հարյուրավոր անհայտ կորածներ, որոնց ճակատագիրը մինչև հիմա պարզ չի։
եւ պետք է այդ ուղղությամբ աշխատանք իրականացվի, թե ոչ։ Տեր Նիկոլ Փաշինյանը ասում է, որ Արցախը Ադրբեջանին է, բայց մյուս կողմից էլ այդ նաև երեք հայտարարեց, որ իրենց կառավարության չափ որևէ մեկը չի արել Արցախի համար, այս հայտարարության։ Ես շնորհակալ եմ այդ հարցի համար, կուզեի այդ հարցին անդրադառնալ ավելի մանրամասը, որովհետև տարբեր տեղերից ես լսում եմ, որ մեր հարկատուների հաշվին դուք այնտեղ ապրել եք, բարձր թոշակներ եք ստացել, աշխատավարձներ եք ստացել։ Այո, Հայաստանի Հանրապետությունը որպես Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավոր եւս աջակցություն ուներ ֆինանսական առումով եւ բոլոր առումներով, բայց դա չի նշանակում, որ մենք ձիրակերի նման այնտեղ նստած էինք եւ օգտվում էինք միայն Հայաստանի հարկատուների կողմից տրամադրված կամ պետբյուջեի կողմից տրամադրված գումարների։ Առաջինը այդ գումարները տրամադրվել են որպես միջպետական վարկ։ Դուք տեղյակ եք, որ Արցախի Հանրապետությունը չուներ մաքսային սահման Հայաստանի Հանրապետության հետ եւ չուներ մաքսային ծառայություն եւ այդ ուղղությամբ բոլոր հարկերը վճարվում են Հայաստանի Հանրապետության պետբյուջե։ Ինչ Արցախից դուրս էր գալիս, ինչ Արցախ մտնում էր, միակ ճանապարհը Հայաստանի Հանրապետության միջոցով է եւ բավականին մեծ հարկեր էր կուտակվում Հայաստանի Հանրապետության պետբյուջե։ Մենք ունեինք հանքարդյունաբերություն, ունեինք գյուղատնտեսություն, տարբեր արտադրություններ, որոնք դուրսբերման եւ ներմուծման ընթացքում այդ հարկերը գեներացում են Հայաստանի Հանրապետության պետբյուջե, որից մի մասը եւ վճարում էր որպես միջպետական վարկ։ Բացի դրանից, Արցախը Հայաստանի համար վահան է եղել։ Եվ պարզ է, որ պետք է ամեն ինչ անել, որ այդ վահանը լինի ամուր։ Եվ ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ առաջի հարվածը հենց արցախցիներն են վերցրել իրենց վրա։ Մինչև 2023 թվականը ցանկացած 10 տարեկան երեխա 3 լայնածավալ պատերազմ է տեսել։ Ոնց կարելի ասել, որ մենք դեռ ձեզ պահել ենք, դուք դեռ լավ ապրել եք, դա իրականությանը ընդհանրապես չի համապատասխանում։ Այ այսօր այս բահանի ֆոնին, Արցախի ֆոնին, Գորնձորից եթե չեմ սխալվում, նկարվելու համար Արցախի քաղաքացիներին բերման են եկել, ԱԱՑ-ին եթե չեմ սխալվում։ Ինչ սա այսօրվա իշխանության քաղաքականության արդյունքն է։ Ուրիշ բան չկա, մի փնտրեք։ Պարոն Շահրամանյան, այն նույն ելույթում, որտեղ ասում է Արցախը ինչով է մերը, պնդում է անում, որ այնտեղ մանկապարտեզ է կառուցվել, դպրոց է կառուցվել, գործարան է կառուցվել, այս պնդմանը դուք ինչպես կմեկնաբանեք։ Կառուցվել թե չի կառուցվել։ Կառուցել, ասում է, ինչով էր Արցախը մերը, այնտեղ կառուցվել են ու շեշտում էր, ինչեր կառուցվել են, թե չեն կառուցվել։ Իհարկե կառուցվել են եւ մանկապարտեզներ, եւ դպրոցներ, եւ գործարաններ, ամեն ինչ կառուցվում էր եւ ես ձեզ ասեմ, որ պետական համակարգը ոչ պակաս էր պետական համակարգից, որը գործում է այսօր Հայաստանի Հանրապետությունը։ Պարոն Շահրամանյան, մեկ իրավական հարցերի, որքան հիշում եմ, քննչական կոմիտեում ձեր հետ կապված կամ ձեր մասնակցଥିବା քրեական վարույթներ կան, դա ինչ-որ ելք ունեցավ, եթե ճիշտ եմ հիշում, եթե չէ ինձ ուղղեք, վկայի կարգավիճակով հարցաքննվել եք, մեկ գործը կարծեմ Սամվել Բաբայանի դիմումի հիման վրա է եղել, այս քրեական նախաձեռնությունների ելքը ինչպես է։ Ես տեղյակ չեմ ում դիմումի հիման վրա են տարբեր քրեական գործեր հարուցվել, հնարավոր է նաև ըստ փաստի արդիվ են հարուցվել։ Ինձ տարբեր քրեական գործերի շրջանակներում հրավիրել են որպես վկա ցուցմունք տալու, ես երբևիցե չեմ հրաժարվել եւ կարգավիճակս չի փոխվել։ Վերջին ամիսներին, ես հիշում եմ մի քանի ամիս առաջ ակտիվ իրար վրա այսպես հրավիրում են, հա, բայց վերջին ամիսներին այդ ակտիվությունը ցուցաբերում է նախաքննական ակտիվությունը կապված է քննիչների ցանկությունից եւ ցանկանում են ցանկություն ունեն, ես պատրաստ եմ հանդիպել իրենց հետ, որովհետեւ այդտեղ կաշկանդվածություն չունեմ։ Մեկ ճշտող հարց է, հա, Արցախի ներկայացության շենքի ճակատագիրի վերջո իջավ նախորդ անգամ այդտեղ հանդիպեցինք, հարցուեցի, ասացիք մայիսին է, հա, ինչ փուլում է եւ ի վերջո փորձում են խլել շենքը։ Գիտեք, ես կընդհանրացնեմ ձեր հարցը։ Այստեղ առանձին ներկայացության շենքի հետ կամ այլ համակարգի հետ կապված հարց չի։ Այստեղ ընդհանուր այդ քաղաքականության հարցն է, որը տարվում է Արցախի եւ արցախցիների հանդեպ։ Ես կուզենայի նաեւ օգտվելով առիթից դիմել
Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր առաջիկա ընտրություններում կիրականացնեն իրենց ընտրությունը եւ կընտրեն այն քաղաքական ուժը, որի հետ կշարունակեն ճանապարհը։ Եվ դրանից է կախված, թե Արցախյան շարժումը կշարունակվի, չի շարունակվի եւ այդպիսի հենց հարց դրված է գործող իշխանության կողմից։ Եվ ինձ թվում է այդ ընտրություններում մենք կունենանք հստակություն այդ Դուք ինչ որ հարցերում։ ուժի հետ ունեք ընտրությունների այս փուլում արդյոք սատարում եք ինչ որ ուժի Այո, ես դիրքորոշում ունեմ, որը այս պայդուրությամբ ճիշտ եմ համարում ասել, հաշվի առնելով, որ ես համաձայն Հայաստանի կառավարության կողմից ընդունված որոշմանը չեմ հանդիսանում Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բայց արցախցիներին պետք չի ուղղորդել, թե որ քաղաքական ուժին ընտրեն։ Իրենք շատ լավ գիտեն, որ քաղաքական ուժին չպետք է ընտրեն։ Այդ բոլոր կողմնակրերի խնդիրն է, չէ՞, պարոն Շահրամանյան, կեսից ավելին չի ստացել դեռ քաշքշում։ Քիչ մասն է, որ ստացել են քաղաքացիություն եւ ովքեր որ ստացել են կօգտվեն այդ ընտրության իրավունքից։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։